Շանթ հերուստ ընկերությունը և վիտամին պրոդակշնը ներկայացնում են։ Ախ, երեխայք, ինչ սիրուն ենք բոլորս։ Լավա, յուր կիստակ նվեր չի դրել Գաբաջյանը։ Լիլի, քո նվերները վերևում ա։ Դե դեպքում դու բաբշե նվեր չունես։ Իմի ջայլոց, Լիլի, դու ձմեր պապիկի հավատում է։ Ձմեր պապիկին էլ եմ հավատում, Սանտա Կլաուսին էլ, բարեկենդանին էլ։ Հա դե, քեզ ենքան որ տղամարդ էլ նի, չէ, ու նվեր տա։ Բուտը դրել եք։ Հա, դրել ենք։ Պալիշնի դրել եք։ Հա, դրել ենք։ Լայթուն դրել եք։ Հա, դրել ենք։ Միրքը դրել եք։ Հա, դրել ենք։ Պոպոկը։ Հա, դրել ենք։ Սոգեղենը դրել եք։ Հա, դրել ենք։ Պալինչիկը դրել եք։ Հա, դրել ենք։ Կաֆետներ դրել եք։ Հա, դրել ենք։ Դե էսեսի տանում եմ։ Մեկը քաղմասա զանգեքը գյուլ եմ, արա։ Խաղեսանու, ճիգերս տաղեսանու, այդ եմ ման աղջիր, իչ տաղեսանու, սրդիս էտ խաղեսանու, ճիգերս տաղեսանու, այդ եմ ման աղջիր, իչ տաղեսանու. Women's Club, դեկտեմբերի 31-ին, ժամը 20-ին, Շանթի և Շանթ պրեմիումի եթերում. Շարունակությունը դիտեք Շանթ Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադերան բաժնում կգտնեք Շանթի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։